Oh,
Ամ երգոյի սամինե կյան համպանալովը սերս մեր պարավորեմ կեզ դեր ասված մեր, ոչ նորեցեր մեր ստիվը սխավոճամ հանցուսաներ և հասանիլի ժամ երգոյիս, արժանավորյահս մեզ դեր, սուրսերդի և ռեշտագային երկով կոապանություն մարուսաներ, Yanasu Aminagari, Ketsoe Vornia, Ketsoe Vornia, Vornia, Sister Aswas, Meres Nizi Vornia, Asasu Amerikan Yabalutia, De Vornia, Asias Yamirigui, Amerikan Sata Paraburem, the Zari of the Supergi, Admi, Mishakian Sabinism. Yedoni Keragori Steri, Yevizarai Marcozinis Katsa. Yevizis Antozara Chino Tsoro Kai, Yadutsuman Yevikai Kaputyo. And Tex Vazes, Yesaya Markare. Havasik, Miarte Manugim, Verasi, Ye Pastrasi, Ye Paravore Sibush. Zororinak, Zarmasim Pazum Kivirako, I'm best, Ankesi, De Silco, Imarkane, Ye Parko, Votsmarkane. I'm best, Zarmasin, Aspazum Kivirako, Ye Gargesen Takavor, Speran Surians, Zivoros, Watch Bakmetsav, Vasan Nora Desen, Ye Boros, Watch Itzelival, Imudan Artsen. Dev, Wo Havadas Doromerum, Ye Pazum Diar Umhaitnetsav. But Metsa Garachinura, if Levis Manuk, if Lev Zara, Dizara Wood Yegre, Watch Kunura Desil, Ye Watch Park, Desak Mekazna, Ye Watch Kunura Desil, Ye Watch Kerets Kuchun. I'll Desil Nora Anark, Navakial, Kanzamena, Wort Wots Markan. I'll me Harvadas, Yev Kide Hamperel Tavots, Zitartuzial Zereses Anarketsav, Ye Watchinch Hamaretsav. Naz mevs mer perana yev vasa mer charchari yev mek hamaretsa gznayitsavs yev iharvazes yev icharcharanes iprev astutso pais na viravoretsa vasa megats merots yev bachetsa vasa megats anoyanutyants khrat khagavutyan mero inma yev nora virop bzhshketsak amenekin iprev vochkhat moloryark ayri janavari yoru moloretsav Եվ դեր մատնյացս նա արմեղս մեր, Եվ նա արվշտին ոչ պանահս պերանի որ իպրև զոչխար, իսպանդ վերացավ, Եվ իպրև որոչ առաջի գրչի, անմրունչ կա այնպես ոչ պանահս պերանի որ, արխոնարության նորաս տարաստան նորա պարցավ, Եվ Եվ դաց աշճարս պոխանակ կերզմանի նորա, Եվ աս մեծամերս պոխանակ մահու նորա, ձի անոնություն ինչ ոչ խորեցավ, Եվ ոչ կդավ նենքություն իպերան նորա։ Եվ դեր գամի սրպելս նայի վիրած անդի, Եթե դաչիկ վասը մեղաց, Արտարածությանները զարատն, որ մդատյուրն զարայած պազմած, Եվ ըս մեղս նոցան նա վերասուս է։ Վասըն այսօրիք նա ժարանքես է ըս պազումս, Եվ զավար հզորած պաշխես է, Պոխանակ զի իմահու մատնյած անցն Որպես հունգարաչի կոտեր, համպացուկ ծեղաց մեոտ, պատարակ գերեգորի, եվ եվս խաղողթյանս դեր աղաչես սուրկ ծանրագանաստված սարդյարմերույս սուրկ իստոսին, ստակավոր խաղողթյան, հաղաքս խաղողթյան, եվվաս միայն Եվս ծակավոր սխավորը սխարակեսիսյալ մեզ վասն մեզի սուրպ եվ ահավոր անդան դիրով զբերս, զկավարածս, զորավարս, զորակուրխս, զողովորդս, զմուտս, Եվս զերս մեր խաղողթյան պահես է, Եվս ամենային բադերազմունս
Ձերեկս մեր յալ եւ զարաճիկա օդիշերս հավանության քանսայ հավանության ընդեսսու։ Նորիա դե։ Շեշտա քաղաքյան բավանացած մերոցիան ընդեսսու։ Նորիա դե։ Շկաղություն եւ ստող ֆինանսանաց մերոցիան ընդեսսու։ Նորիա դե։ Սթոխաճի մեծ եւ գարոզորքնո ֆինանսանաց մերոցիան ընդեսսու։ Պարք պատվագան ծուփաճի գոդե։ Եւ եւս միա բանվասն ճշմարիտ եւ ծուփ հավատից մերոց զարաճեսսու։ Դե բուր միա։ Ցանցինս մեր եւս միմյանսյան Հավելի մեզ դեր ամենագալ սաբատ, սույս, սել, եմ զամանայն քոր զարակիլության, որպեսիս կամացքոնց պարեսիրած միշտ վրանավորի ալ պարեպաշտության, միտվեի եմի գիշերի աժենավոր գիերեցում, հատպես անցանց մերոս պրգության, եմ վասուրոտեմոր ենացը Պանալով պարավորեստուգը սայ և զորդի և սուրպ ոգիտ, աժեմ և միշտ եվամիտյան սամի դենից ամեն, խաղաղություն ամենեցում, աստուծո հիլ գիլ մակեստում, առաջի կոդեր, կեզ երի մականելով դեր ասված մեջ, Եվ առանց հայտակության անցուցանել, աստադում գալ եմ մնալ ի հավատ, ի հույս, ի սեր, և ի պատկերանավ պահողթյանքով, կնտրելով սխաղաղություն ամենայն աշխարի, ու իրեց մոգում սրպոտ սհաստանություն, և անցանց մերոծ սպրգություն, որպես ունտնելով իկեն, սլացվածս մեր և զմեծ հայաճական, պարապանություն միշտ է պարծունս, առակեցուկ, ամենազոր դերություն Քրիստոս Աստված մեր, այժմ եւ միշտ եւ ամենայն ամենից ամեն։ Oh.
սերմի նելոր դառնաստծո ցայնավարաշանած մերոց բարեխոսու չամսուր բազմադադին եւ իչանելով ի վերամեր բորմության եւ քրտության դառնաստծո ամենակալ դերասված մեր գեծեւորնյա յետուդերի բորմիա ուննի պաշտորի բորմի բորմիցո այդ մի միջի բաբիդյան ցամդերի Ampardis Aximilerin, Susege Saints of Notion. Հավաշ կարողած եւ ոգ քույն ամ քուսերով
Ջիտու դեր ամենագալ գիտես զբերս մեր եւ զգարի սարավել խան զոր խնդրեն եւ իմանամ եւ կեզը փոր փո եւ ամենասրբո հոգույն բայրե փար իշխանություն եւ պատի այժմ եւ միշտ եւ ամիդյան սամիդենի ամեն Alleluia. Oh,
կանեն զորիշ կգացիտում յանիմի սամալություն պնակ յալդիտու սամալություն։ Եմ էր որեն անարած խոնարի հատ երբիրիմ երբիր պականեն, դսուր, եվ սրաշելի եվ սախով, ըրտալուտ կորդնենք եվ պարավորեն կենտնային զորսում մատությանեն, զորդնություն եվ սպարս, ընդոր եվ ծպող պույտ, աժիմ, եվ միշտ եվ ավիդյանս, ավիդենից, ամեն։ Եվ եվս խաղոթյանս դեր աղաչեցուկ ընգաղեցու է որ միա։ Հորդություն եվ հարկը, եվ ոտը, եվ ոտը, այսն եվ միշտ եվ ավիդյան սանիտեին տամեն։
Çarçarver, yev gıdaraber, haçlı bıra, yev versagan, mahı aysiyekli bıra, ısmarkayın, tınutuyan gıgırer, yev abanayev gıtavver. Sagan bahmı yetenayın, aş Hisusi gerbarin, haçin bıra, adiga bardvo, martuma gerbaran kine, Aniga an husutyan mec gorsvov antsime negarakire ge patsahayde Isus khachin bra kani me khosker sade yev ait khoskerun yev gnayin khosker vor inkre sade khosker vor isurchuner sade garzes yev khosutyum lar khavari yev luisi michev haskutsovneru yev chaskutsovneru michev Իսուս խաչին վրա չորս ավիդարանիշներ դարպեր պաներ գսեն, թե ինչ ասավ, գամ իր վերջին խոսկը գամ խոսկեր էր մեկը ինչ էր, դեր ընտեր թողեր զիս, ինչու զիս հինակ ծկեցիր. Եթե ասիգա իր կոնտեքստեն դուրս որպես արնենք հայդարարություն, գծված է գարդես Իսուս բարդված վիճակիմը մեջ է. Միշտեր իրականության մեջ ասիգա Սամոսեն մեջ բերումն է, որ Սամոսի վերջավորության չարչարվող ձարհան իր դարաբանքի մեջ դիրոչ գիտիմ է, և կիտե, որ իր վերջո դերը իրեն հաղթություն բիտի բարքև է։ Եվ այդպես ալ միս ավետարաններուն և որ գնայինք,
Iisus Hrise, amen inch cădariale. Aisigân an inch panima amar vor iegazer Iisus, am pohciut ceam cădarazer ir bardaganuciună, ev hace la lov azor am pajaneli mecmasă. Ev dangavin, mis avidarani ce gise, der, ov hai, co cercherum meci cabantem iesim bokin. Ange vor ielazer aisigân, yet anor gertar. Asiga sirelin her, bardvo, bartabedime, ir arakelutyun gorsun tutsat, arashtortime khoskere chen. Yev dagavin bidiser, der nere asun, vorovedev chenki der, te inch gine. Misko ben, yev gnaing iren churchinnerun, inch gdesreng ainde. Այն դեր գտեսնենք զինվորներ, որոնք արդեն զաղվելով սկսած էին Հիսուսին չարչարանքները խաչելության ընթացքը, այն դեղալ իրենց զաղվելու այդ ուրեմն արիցը գոգտագործեին և գիշարնագեին։ Միս կողմեն ուրիշ անցինք կայնաբետներեն սկսած, գսեին այս մարդը, որ ինքը հրյաներու թակավոր գսեբե, որ ինքը իր հույսը թրած Աստծո վրա, ինձ ինքը չի գրնար ազատել, թող Աստուծոյի մեջ, որում վստահած էր, դեսնենք ասված զինք պիտի փրկե, որպեսզի մենք գալ հավատանք իրեն։ Սակայն այս մարդիկը պարզապես խոսք է, որ գսեին հավատալու պատրաստությունը չունեին։ Եվ դագավին ասոնց մետուրս ավազակներեն մեկը նորեն ամբատվապեր խոսկերը սելով գսեր, եթե տուն իշխաբես իշխանություն ունիս, տուն կեզի ալազատ է, մեզի ալազատ է։ Միշտեր միս ավազակը գսեր, մենք հանցավոր ենք և մենք մեր հանցանքներուն համար գբարջվինք, այս մարդը հանցանք չունի, իրանք չունիս տուն այդպես խոսելու, Եվ թարնալով Հիսուսին գսե, դեր հիշեին դի այսօր կուարկայությանց մեջ։ Եվ Հիսուս գսե, թուն այսօր ինսկ իմ արկայությանց մեջ ինձի հետ գիրի է ուլաս։ Այս երկող ուեր խոսություններուն և որգնային Հիսուս բարդվող անցնավորություն Արակյալին իր սիրեցյալ աշագերդին և սիրեցյալ աշագերդը գհանցներ իր մոր կուրկուրանքին, նոր հարապերությումը գստեր ձեր մարդոց միջև հիմնված անմնացորդ նվիրումի և սիրով ուրա։ Սերմը իր ունեցած այն սերը մարդության նկատմամբ, որ իր գյանքը պիտի զոհեր ամեն տեսակ չարչարանքներով խաչի վրա, որդև գսիրեր մարդությունը, ինչպես մեր դեր ասված գսիրեր իր կրուխ գորդոցը, իր ստեղծակրդության։ Եվ անոր համար Հիսուս եկած էր իր գյանքը դալու խաչին վրա, պրգելու մեզ իր արյամ։ Եվ դագավին, երբ հրյաներ չեին հավատար, չեին ընդունիր Հիսուսին, այնդեղ օդար հեթանոս հայուրավետը անտրատարնալով եղազներուն, որ նույնիս պնությունը արևը գխավարեր, նույնիս փոփորիկ մգզակեր վարգանագան, այդ վարգանին, որ Հիսուս իր հոգին գպրչեր, դսեր այս մարդը արդար մարդներ իսկավես։ Օդարը նույնիս հետանոսը գտեսներ և գնդուներ ճշմարդությունը, սակայն այն մարդիկ, որոնք իրենց հոգիներու աչքերը փակած էին, ինչ ալլար միտի չտեսնեին աստվածային ճշմարտությունը և իրենց մեղկերում մեջ միտի թավալվեին և մահանային։ Անգե ետ որը արդեն դարաշամ էր և ընդհանրապես հրյաներուն համար անբատվապեր երևույթ մներ իրենց մեկը անթաղ ծկել, խաչին վրա ծկել։ Միշտեր մենք հրոմայացիներեն գիտենք, որ անոն որպեսի բադիժը ավելի սարսապաստու լանցողներում վրա երկար ժամանակ
անոն գորոն խաչին վրա մահացածային հոնգը ծկեին։ Սակայն ինչպես կերևի Հիսուսի պարեգամները գրնան խնդրել և աղաչել, որ մարմինը դրվի իրենց որպեսի թավի և ովսե պարեմատյացին կգարողանա այդ շնորք գարնել, որպես ինքը իր հրյական բարդականություներում է չտերանա և Հիսուսի մարմինը թրվի քերեզմանիմը մեջ, որը փորված էր ժայռիմը մեջ և որը չեր օգտագործված։ Եվ գնայք ամենահավատարիմ աշակերտները, հավանաբար նաև որովհետև ամենահսկայունն էին Մարիամի հետ և հավանաբար որովհետև կանանց մնաց մինչև գրնարկալ, անոնք մինչև վերջին վարգյան Հիսուսի հետ էին, մինչև նույնիսկ անոր խաչելությունը, խաչել վար արնվիլը և մինչև թաղումը։ Գարձես իրենց հատուկ շնորք մտրված էր դեսնելու այն վայրը, ուր Հիսուսի անշունչ մարմինը թրվեցավ։ Սակայն անոնք նպատակիմը համար տեսածին, որտև հրյական սովորության համաձայն, որը շաբաթ կթարնար և հետևաբար իրենք չէին գնար իրենց բարդականությունները կատարել օձելու համար մարմինը, և հետևաբար կտեսնեին այն վայրը, ուր գիրակի առավոտ պիտի քայլեին այդ իրենց չկատարած բարդականությունը ընելու և նաև առաջին վգաները հանդիսանալու Քրիստոսի հրաշապար հարության։ Այո, մահը որ հրյա ժողովրդին համար և ընդհանրապես մարդկության համար, ցևովը բադիժ նկատված էր, ցևովը ամբերատարձ գորուսմը կնկատվեր, սակայն մեր Տերը մահը նույնիսկ օգտագործեր, որպես իջներ թշող և այնտեղ հոգիները ազատեր։ Իր մահը օգտագործեր, որպեսզի սատանային անգամը ևս բարդության մատներ, սատանային իր գործին մեջ, որտեղ ինքը մահվան պատճառեց էր մարդության, այդ մարդության մահվան, այդ թերին մեջ նույնիսկ ձայն բարդության մատնելով։ Հետևաբար մեր Տերը Հիսուս չէր գրնար խաչվիլ, մահանալ և որպես մահկանացումը հողին մեջ տրվեր, որովհետև եթե մեր Տերը ինք հարության չլար, այնադեն մենք ինչ գնենք, որ այստեղ 2000 տարիներ հետո, որովհետև մեր հավատքը հիմնված է առաքյալներու հավատքին վրա, այն առաքյալները, որ չերպակալության, չարչարանքյան են ծխած և պախած էին, այդ նույն առաքյալները թարչի միլիկային ամեն մեկը իր ժամանակին և այդ ամեն մեկը բարձ ծկնոշներ, մակսավորներ, որոնք ուսում չունեին, միլի թարնային Քրիստոսի, հարության Քրիստոսի գենթանարար բարկամին կարոզիչները և միլի երթային աշխարի չորս կողմը իրենց գյանքով, իրենց արինով, եթե պետք լար, կարոզելու դիրոչ պատկամը և որպես լույսի հունդեր ցանեին մարդկանց հոգիները մեզ, հավատալով որ անոնց միջոցով մարդության իսկական բրկությունը պիտի քար և մարդիկ թարեր շարունակ պիտի հետևեին Քրիստոսի պատկամին, ինչպես մեր նախնիկ անցյալին և ինչպես մենք այսօր, և գավատակ որ նաև մեր զավակները և մեր թորները պիտի քան շարունակելու այս հավատքը, գյանքի հավատքը, լույսի հավատքը, հաղթանակի հավատքը, փառության և սիրո հավատքը, որպեսզի մարդկության մեջ ապրելու, խորհրդավորելու իմաստ մղլա մեր տիրոջ Հիսուս Քրիստոսով, այժմ և միշտ և ամենաբար, ամենից, ամեն։ Ամեն.